Ողջույն սիրելիներս, այսօր հունվարի 17-ն է, լուսնային 25-րդ օրը։ Լուսնային 25-րդ օրը կլինի դեռևս 1 ամբողջ օր։ Սկսվում է լուսադեմին ժամը 04:55 րոպեից։ Լուսինը երեկոյան ժամը 21:30-ին կտեղափոխվի աղեղնավոր նշան։ Իմաստության և արդարության օր է։ Այսօր կկարողանաք հաղթանակ տանել դատարանում, եթե ունեք դատական գործընթացներ։ Միայն այնտեղ պետք է ձեզ պահեք շատ հանգիստ, այդ դեպքում միայն կհաղթեք։ Ծուլության օր է նաև, մարդիկ կարող են լինել ասես անջատված։ Այսօր փորձեք ավելի քիչ ծանրաբեռնել ձեր ուղեղը, քիչ մտածեք, որ կարողանաք ձեզ տանջող որոշ հարցերի պատասխաններ գտնել։ Ինչ ցանկանում եք անել այսօր, ապա պետք է անեք շատ հանգիստ և դանդաղ։ Այսօր շատ նշաններ կստանաք, պետք է շատ ուշադի լինեք, որպեսզի ըմբռնեք դրանք, այն ձեզ ճիշտ ուղին ցույց կտա։ Նորբան սկսելու կարիք չկա, բայց այն, ինչ արդեն սկսվել է, պետք է ավարտին հասցնել։ Ամեն ինչ արեք հանգիստ և դանդաղ։ Եթե չեք ցանկանում այսօր նյարդայնանալ, ապա խուսափեք պատահական և անհարկի շփումներից։ Օրվա խորհրդանիշն է կրիա և խեցի։ Հղիություն և բեղնավորում։ Այսօր դեռ պետք է պատրաստվեք հոգով և սրտով, որ ցանկանում եք հղիանալ։ Այսօր հղիություն չի սպասվում։ 25-րդ լուսնային օրը ծնված երեխաները դառնում են ֆարտունայի ֆավորիտները։ Բախտն ու երջանկությունը ուղեկցում են նրանց ողջ կյանքում։ Նրանք իմաստուն են և անշտապ, ֆլեգմատիկ։ Նրանք հաճախ են տեսնում մարգարեական երազներ։ Մանկությունից դուք կարող եք ուրիշներին ավելի հասուն և իմաստուն թվալ, քան ձեր հասակակիցները։ 25-րդ լուսնային օրը ցանկացած կոպիտ սնունդ հակացուցված է, ինչպես նաև սեղն ու սունկը։ Ծանրվածք։ Այսօր չի կարելի մազերը կտրել և ներկել։ Կարող է մազերի երանգը փոխելուց այն տեսքը չստանաք, որը ցանկանում եք։ Եթե ներկեք ձեր մազերը, կարող են կոնֆլիկտներ առաջանալ շրջակա միջավայրի հետ։ Կլինեն դժգոհություններ ձեր տնօրինության կողմից, իշխանության կողմից, նաև կունենաք ֆինանսական խնդիրներ։ Այսօր մազերը շատ խոցելի են, եթե ցուրտ է, ապա անպայման պետք է պահեք դրանք ձեր մազերը իհարկե գլխարկի տակ։ Բիզնես և աշխատանք։ Հարմար օր է ճամփորդություններն ու ճանապարհորդությունները սկսելու, նոր բնակավայր տեղափոխվելու համար։ Դուք կարող եք դատական հայց ներկայացնել այսօր։ Հիանալի օր է առևտրի, գրասենյակը նոր տարածքներ տեղափոխելու համար։ Հնարավոր գործընկերության և երկարաժամկետ պայմանագրերի կնքման շուրջ բանակցությունները հաջող կընթանան։ Չի կարելի փորձել արագացնել այսօրվա ֆինանսական և առևտրային գործերը, պետք է շարժվեք իրենց տեմպերով։ 25-րդ լուսնային օրը սկսված ցանկացած գործարք պետք է մանրակրկիտ մտածված լինի, և պայմանագրի կամ այլ բիզնես փաստաթղթի տեքստը պետք է կարդաք առնվազն 2 ղեկավար և 2 իրավաբան։ Կզարգանա նաև կնքված գործարքը կամ առանց նայելու կնքված պայմանագրիրը, բայց ոչ այն ուղղությամբ, որը կցանկանայիք։ Խնդիրն այն է, որ դժվար է կասեցնել դրան զարգացումը, և ճշգրտումներ կատարելու համար կպահանջվեն զգալի ջանքեր։ Հնարավոր է նաև լրացուցիչ ներդրումներ հարկավոր լինեն։ Այլ չասեմ, որ դա կհանգեցնի ժամանակի զգալի կորստի։ Անձնական կյանք։ Լավագույն օրերից մեկը ծանոթությունների, ընկերների ու ընկերուհիների, հարազատների ու համախոհների հետ հանդիպելու համար։ Դուք կարող եք հանգիստ տնային հավաքույտներ կազմակերպել, իհարկե թեյ խմել, բայց ոչ գինի։ Ուտել ցանկացած ուտելիք։ Անցկացրեք նաև այսօրը ձեր եղբայրների և քույրերի հետ։ Էզոտերից։ Այսօր լսեք ձեր ներքին ձայնին, այն ձեզ շատ նշաններ կտա։ Այսօր շատերը կարող են տեսնել մարգարյական երազներ, որոնք կլինեն շատ խորհրդանշական, և պետք է գրագետ մեկնաբանություն։ Երջանիկ երազներն իրականանում են, եթե ոչ ոքին չպատմեք։ Այսօր ծառեր և այլ բույսեր հարկավոր չէ տնկել, քանի որ դրանք շատ դանդաղ կաճեն։ Առողջություն։ Առավոտյան ուշադիր եղեք ձեր սեռական օրգաններին, ուղիղ աղիքին, հետանցքին, միզածորանին, սեռական գեղձերին, ձվարաններին, շագանակագեղձին և սեռային ոսկորներին։ Իսկ օրվա երկրորդ կես, այսինքն ժամը 21-ից հետո ուշադիր եղեք ձեր լյարդին, սրբանին, ազդրերին, կոկիքսին, ազդրի մկաններին, ազդրային հոդերին, գոտկային ողերին և մեջքի ստորին մկաններին։